Դերասանուհի Աննա Հարությունյանն Instagram-ի էջում հրապարակել է Ռոմի Պապ Ֆրանցիսկոսի մտքերից մեկը, որն առանց խմբագրման ներկայացնում ենք ձեզ. Դուք հասուն եք, եթե կկարողանաք ասել, ես սխալվել եմ։ Քաջություն ունենալ է ասել, շնորհություն եմ խնդրում։ Ինձ դու պետք ես, ասելը նույնպես իմաստ ունի։ Երջանկությունը ես քեզ սիրում եմ ասելու ունակության մեջ է։ Նշենք, որ դերասանուհին չի մեկնաբանել, թե ինչով է պայմանավորված այս տողերի մեջբերումներն իր էջում։ Ավելի վաղ տեղեկացրենք, որ Աննա շարունակում է Միքայել Պողոսյանից բաժանվելուց հետո սիրային հրապարակումներ անել։ Ավելենք, որ վերջին շրջանում Աննան պարբերաբար գրառումների լուսանկարների տեսանյութերի միջոցով ակնարկում է, որ սիրահարված է։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։